Բարև ձեզ, խնդրում եմ ներկայացեք։ Ձեզ, ես Ավանին եմ Օգոսյան, հայ բանասիրության ֆակուլտետից եմ, 3-րդ կուրս, մասնակցում եմ դասադուլին, երևի ես կան։ Ես Ինեսան Եսկանյան, հայ բանասիրության ֆակուլտետից, առաջին կուրս եմ։ Ես նույնպես միացել եմ մեր ընկերներին, մեզ միացել են նաև մեր դասակիցները, միացել ենք աշխատանքը։ Իսկ ինչ եք կարծում, այս շարժումը կտա իր արդյունքը եւ դուք կհասնեք ձեր նպատակին, այսպես ասած։ Չէ, մի անգամից չենք կարող ասել ինչ արդյունքի կհասնենք, բայց շատ մեծ հույսեր ունենք։ Հույսեր ունենք, որովհետեւ այսօր մեզ միացել են դասախոսներ, քիչ չէ, 58 դասախոս մեզ է միացել ու գործադուլը արել։ Մենք այդ միջոցով այդ պայքարի այս ձևն ենք ընտրել։ Որը ինչ կլինի, չգիտեմ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան օրեր առաջ հայտարարեց, որ եթե անգամ փողոց դուրս գա 10,000 ուսանող, որևէ հրաժարական չի ունենալու։ Այդուհանդերձ դուք մեղադրում եք այդ հայտարարությունից հետո դեռևս մեղադրում եք Արայիկ Հարությունյանին, թե կարծում եք, որ այս ամենն ավելի խորքային է։ Ճիշտ է, հայտարարությունից շատ էի զարմացել, բայց ամեն դեպքում մենք փորձում ենք ես ձևով պայքարել։ Հաղը կարծեմ լինելու է բանակցություններ։ Բանակցություններից հետո պարզ կլինի հենց Արայիկ Հարությունյանի հետ դասախոսները ու երևի ուսանողներից էլ կգնան, դասախոս ուսանող կբանակցենք նախարարի հետ, կհասկանան։ Գիտեք, մեր առաջին քայլը նախ մեր գաղափարի, մեր խնդրի լուծում ստանալն է։ Իսկ Արայիկ Հարությունյանի հրաժարական տալը դա արդեն երկրորդական հարց է։ Մենք պայքարում ենք մեր գաղափարի համար, մեր հայոց լեզվի, մենք ուզում ենք մնանք մենք։ Եթե մենք չունենանք հայոց լեզվի, չխոսենք հայոց լեզվով, Հայաստանում ովքեր պիտի ապրեն։ Օրինակ կրթության, գիտության, սպորտի, մշակույթի նախարարությունը, այսպես ասած, ֆինանսավորում է ծանրամարտ Մելինե Դալուզյանի մասին նկարահանվող ֆիլմը Մել, որտեղ նկարագրվում է սեռափոխված Մելինե Դալուզյանի կյանքի պատմությունը։ Ցավալի փաստ, ցավոք, այդ այսպես հարցի մի կողմն է, բայց ամեն դեպքում ամենավատը այն է, որ վերջին բառարանը մեր դասախոսներից հայտարարել են, վերջին բառարանը տպագրվել է նախորդ դարում։ Հաստենք դա, իրանք կներես, իրենք փող չունեն տրամադրել մի բառարան տպենք, բայց 20 միլիոն տրամադրում են նման ֆիլմ նկարելու, ուղղակի չեմ հասկանում։ Ու հատկանշական է այն փաստը, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է, որ 20 միլիոնը տրամադրվում է միայն Մելի չեմպիոնական հատվածը նկարահանելու համար, աբսուրդ ուղղակի, ոնց որ ասեն, մի հատվածն ենք ուղղակի մենք ֆինանսավորում։ 20 միլիոն թող տրամադրեն, պատմական ֆիլմ նկարեն, պատմական ֆիլմ մենք ունենք, ոչ մի պատմական ֆիլմ, հա, ինքն արքները, մի պատմական ֆիլմ նկարեն։ Ու բազմաթիվ պրոդյուսերներ հանդես եկան ինձ հայտարարությունը, որ պատրաստ են անգամ անվճար նկարահանել ֆիլմ, որտեղ պատմում են մեր իրական չեմպիոնների մասին։